Բարև ձեզ, իմ սիրելի հայեր, բարև ձեզ իմ անգին քույրեր եւ եղբայրներ։ Մենք գիտենք այսօր ինչ օր է։ Շնորհավոր մեր բոլորի նավասարդը։ Ողջ հայության, աշխարհասփյուր։ Մենք որտեղ էլ որ գտնվելիս լինենք։ Ես ամբողջ հոգով ի խորոց սրտի խորքից շնորհավորում եմ մեր բոլորի նավասարդը։ Ամեն ազգ, եթե քնած չի իր անցյալի փափուկ բարձի վրա, պարտավոր է ժամանակահատվածը մեկ վերաքննել, վերագնահատել, վերարժևորել, առավել ևս զրուցել իր ազգի մեծերի հետ։ Այո, այսօր նավասարդն է, նավասարդ, որը հայոց պատմության, պետականության, նահապետական պետականության նոր տարին է։ Մենք հայերս, ինչ անունով էլ մեզ ճանաչեն, գոյություն ունեինք հայքից առաջ։ Սակայն երբ Մովսես խորենացու խոսքերով ասաց եղբայրը սուրը եղբոր կողն էր մտցնում եւ եղբայրը սպանում էր եղբորը, հայտնվեց բելը։ Եվ ինչպես այսօր, այն ժամանակ էլ փորձեց հաստատել իր համաշխարհային բռնակալությունը։ Մեր խարտյաշ հայքն էր, որ դեմ գնաց համաշխարհային բռնակալին։ Առաջին համաշխարհային բռնակալի դեմ ոչ միայն հայության, այլև համամարտկային առաջին ազատագրական պայքարը մղեց եւ հաղթեց հայությունը եւ նրա ֆիզիկական, հոգեվոր եւ մտավոր առաջնորդը հայկն էր։ Պատահական չէ, որ ամեն ինչ սկսված աստղերի կառուցվածքից, օրացույցից, մինչև հասարակական հարաբերություններն ու պետության կառուցվածքի ձևավորումը հայությունը կապեց հայկի անվան հետ։ Բոլոր հայերի, որտեղ էլ որ նրան գտնվեն, նորից եմ կրկնում, անկախ նրանց գտնվելու վայրից, կրկին եւ կրկին շնորհավորում եմ հայության նավասարդը։ Սակայն մենք պետք է մի բան լավ իմանանք, որ անհրաժեշտ է պարտադիր պահպանել, փոխանցել մեր ազգի ազգային տոները, տոնման կարգը, գոնե այնքանով, որքանով մեզ հասել է, սակայն ել ավելի կարևոր է պահպանել եւ փոխանցել ազգի տոնի գաղափարական իմաստը։ Այո, աշխարհի առաջին բռնակալի դեմ ամբոստացողը, մարտնչողը առաջինը հայն էր։ Այժմ ողջ մարդկության գլխին հայտնվել է մի նոր բել, որն ուզում է ոչնչացնել մարդկության մեծ մասին, իսկ հետո տեր դառնալ ոչ միայն կենդանի մնացածների մարմնին, այլև հոգուն ու մտքին։ Այժմյան բելը շատ ավելի անկուշտ է ու արյունարվու եւ շատ ավելի վտանգավոր։ Մովսես խորենացին գրում էր, որ երբ հայկը վերադարձավ Հայաստան, նրա շուրջը համախմբվեցին իրենից առաջ ապրողները եւ բելի դեմ կազմեցին ընդհանուր ճակատ։ Այս վիճակն ավելի սարսափելի է այժմ։ Բելն իր զորքերով չի շարժվում Հայաստանի վրա։ Բելը երկիրը ներսից քանդում է իր կամակատարների միջոցով արդեն վաղուց։ Մեկը մեկին փոխանցելով, ամեն մեկն իր ոհմակով, ԼՏՊ, Քոչը, Սերժը, նրանք ոչ միայն նյութապես, այլև հոգեպես եւ մտավոր, որն ավելի ցավալի է եւ ողբերգական, քանդեցին երկիրը։ Շատերը զարմանում են, թե որտեղից հայտնվեցին այժմ մեր գլխին կրակ ու պատիժ դառած ԼԳԲՏ-ականները, սորոսականները, իբր իրար դեմ պայքարող արևմտականներն ու արևելականները։ Փաստ է, սրանք պետության, իրականում մեր փողերով եվրոպական տարբեր հաստատություններում կրթություն ստացան, իսկ հետո
Հայաստանում Սորոսի կազմակերպված ճամբարներում այլասերված անձինք են։ Այո, ճիշտ էր Գերմանիան միավորող կանցլեր Օտտո Բիսմարկը, երբ ասում էր, որ հեղափոխությունը կազմակերպում են իմաստունները, իրականացնում են խելագարները, օգտվում են տականքները։ Ցավոք սրտի գունավոր հեղափոխությունները, դրա հետ նաև մեր թավշյա մաշմժոցին ի սկզբանե իրականացրեցին տականքները։ Այո, շարժման առաջին փուլում շարժման ուժը մեր ազնիվ հայրենասեր երիտասարդությունն էր, որից Գուրգեն Կարապետյանը, ես, ձեր խոնար ծառան և ազգային վերլուծական ակումբը ոգևորվել ենք և հույս ունենք, որ մեր երիտասարդությունը, առաջնորդությունը, շարժման ղեկավարումը ոչ մի դեպքում չի հանձնի ապազգային օտար կրթություն ստացած ուժերին։ Մենք հատուկ կոչով դիմեցինք երիտասարդությանը, նաև դրանում նշված կետերը ուղարկեցինք շարժմանը աջակցող, նաև աչքի ընկած ներկայացուցիչներին։ Բնական է նաև, որ առանձին հանդիպեցինք այն անձանց և առանձին խմբերի հետ, որոնք այդ պահին հանդես են գալիս որպես ազգայնական ուժեր։ Ձայն բարբարով հանապատի չեղավ ոչ մի դրական արձագանք։ Այժմ շատերն են խոսում, որ իրենք գիտեին, որ իրենք կասկածում էին, կամ վատթարագույն դեպքում իրենք հիասթափված են։ Անցածն անցած է, կռվից հետո անիմաստ է սուր ճոճելը, սակայն շարժման առաջին իսկ օրվանից մեր նշած կետերը մնում են ոչ միայն հիմնարար, այլև դարձել են ավելի արդիական, որի համար իմ զրույցից հետո ես կդնեմ բոլոր մեր նշված կետերը, սակայն ուզում եմ առանձին անդրադառնամ մեր այդ նշված շարժման առաջին իսկ օրերին մեր նշած ամենահիմնարար կետերին, որոնք տարբեր ուժեր այժմ դարձրել են իրենց պայքարի դրոշը, սակայն խուսափում են բացել և ներկայացնել դրանք մանրամասնորեն։ Մենք շարժման ամենասկզբում նշել ենք, որ շարժումը կազմակերպված ուղղորդվում է ժողովրդին հատուկ ուղով, օգտագործելով ամբոխի վրա ներգործելու մեթոդները, ինչպիսիք են թմբուկներով, առանձին բառերով, արյունով ձեռք ցուցադրելով և տարբեր կրոնական կամ ազգից կտրված խմբերի, ինչպես կյանքի խոսք աղանդի կամ ԼՏՊ-ականների ներկայացուցիչների օգտագործվող հիմնական շարժիչ ուժներ։ Դրա փոխարեն մենք առաջարկում ենք, որ ժողովրդին հատուկ պայքարից տեղափոխենք ազգային ազատագրական պայքարի փուլ, որի հիմքը կկազմեր ոչ թե կոպիտ զգացումների վրա ազդելը, այլ նյութական, հոգևոր, մտավոր ազգի պահանջների բավարարումը։ Կարևոր է, որ ազգային ազատագրման շարժման ամեն մի անդամ, իսկ եթե այդ շարժումը համազգային է, որի համար էլ առաջարկում ենք կազմել այնպիսի ծրագիր, որ ամեն մի հայր, ով իր հոգու խորքում, իր սրտում ունի իր հայ ազգյան նկուն ոգու վառվող կրակը, անհրաժեշտ է ու պարտադիր իմանա, թե որն է շարժման վերջնական նպատակը և ինչ է ինքը ստանալու շարժման հաղթանակի դեպքում, որ շարժումը չի կարող իր առջև նպատակ դնել մեկ անձի կամ էլ ամբողջական վարչակազմի հեռացման խնդիրը, որ անհրաժեշտ է փոխել ամբողջական 30 տարի օտարին ծառայած համաշխարհային
կառավարության պատվերը կատարած այս մեծ թշնամի համակարգ։ Երկրորդ նշված կետով պետք է մերժել ոչ միայն այժմյան գործող եւ նախկին սահմանադրությունները, այլ միակ օրինական փաստաթուղթը պետք է ճանաչել անկախության վերականգնման հռչակագիրը եւ տնտեսական հարաբերությունների հիմքը ճանաչել հատկապես հռչակագրի 7-րդ կետը, որով Հայաստանի Հանրապետության ազգային հարստությունը, հողը, ընդերքը, օդային տարածությունը, ջրային եւ այլ բնական պաշարները, տնտեսական, մտավոր, մշակութային կարողությունները, նրա ժողովրդի սեփականությունն է։ Հիշեցնենք, որ նշված փաստաթուղթը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության հիմնադիր փաստաթուղթ։ Նա մնում է ուժի մեջ եւ սահմանադրությունը անօրինական է, եթե հակասում է այս փաստաթղթում նշված կետերին։ Այսպիսով հռչակվում է համազգային քաղաքացիական սեփականություն եւ քաղաքացիական սեփականության տնօրինման արդյունքում ստացված ողջ շահույթը պետք է հավասար չափով բաժանվի այդ սեփականության տերերին, Հայաստանի այն քաղաքացիների միջև, որոնք մշտապես բնակվում են Հայաստանում։ Հայաստան ասելով հասկացվում է նաև Արցախը։ Սրա գործնական օրինակը կա ինչպես Ալյասկայում, Նորվեգիայում, այնպես էլ որոշ երկրներում եւ հաջողությամբ գործում է։ Բազմիցս նշել ենք, որ եթե պետք է գրվի նոր սահմանադրություն, ապա այն պետք է կազմեն ոչ թե իշխանության ինչ որ թևի ներկայացուցիչները կամ քաղաքական դաշտի ներկայացուցիչները, այլ անկախության վերականգնման հռչակագրի հիման վրա տարբեր դասերի ներկայացուցիչներից կազմված սահմանադիր ժողովը։ Մեր հայերի պարագայում աշխարհաժողովը, որը որպես բարձրագույն կառավարման մարմին հաջողությամբ գործել է մինչև 4-րդ դարը։ Այժմ որոշակի ուժեր խոսում են այն մասին, որ Հայաստանը պետք է ազատագրվի Ռուսաստանի գաղութային քաղաքական տնտեսական կախվածությունից, սակայն այդ ուժերը Ռուսաստանից ազատագրվելու իրենց հույսը կապում են Արևմուտքի անգամ ՆԱՏՕ-ի անդամ դառնալու հետ։ Մենք 3-րդ կետով նշում ենք, որ Հայաստանը այդ շարժմամբ եւ այդ շարժման օգնությամբ պետք է ազատվի Ռուսաստանի կախվածությունից, բայց նաեւ ոչ մի դեպքում չպետք է կախման մեջ ընկնի Արևմուտքից։ Պետք է հիշել, որ հազարամյակներ շարունակ մեր թուլացման ողբերգական պատճառը եղել եւ մնում է մեր արևելյան կամ արևմտյան կողմնորոշումը։ Այժմ, ինչպես արևելքը, այնպես էլ արևմուտքը փորձում են սիրաշահել մեզ, համարելով մեզ երեխա, որին կարելի է ժպտալով պարզապես խաբել։ Պետք է լավ հասկանանք Հայաստանի կարևորությունը, որի շնորհիվ արևմուտքը պատրաստ կլինի ամեն ինչում աջակցելու մեզ, եթե վարենք բացարձակ անկախ քաղաքականություն եւ միայն թե դուրս գանք Ռուսաստանի գաղութային կախյալ վիճակից։ Այժմ խոսում են անցումային արդարադատության մասին, սակայն չեն կոնկրետացնում, ինչ չափանիշներով է այն իրականացվելու։ Թեկուզ, եթե մինչև այս պահը բոլոր հանցագործները պատժվեն, ինչ մեխանիզմներ են ստեղծվելու, արդյոք նոր եկող վարչակարգը չի բռնելու անհատի կամ մարդկային խմբերի դեմ բռնություններ իրագործելու ճանապարհը։ Միաժամանակ մենք միջազգային միջպետական հարաբերություններում ունենք բազմաթիվ չլուծված խնդիրներ,
որի համար առաջարկում ենք, որ անհրաժեշտ է այժմ իսկ հայտարարել, որ ստեղծվելու է վերպետական արդարադատության ատյան, որի մեջ կընդգրկվեին իրավաբաններ, իրավագետներ ու համազգային անվիճելի հեղինակություն վայելող ատենակալներ Հայաստանից և Սփյուռքից, որոնք կքննեն և լուծում կտան այն խնդիրներին, որոնք ունեն համահայկական նշանակություն և ծագում են մի կողմից պետության, մյուս կողմից անհատի կամ մի խումբ անձանց միջև։ Դրանց օրինակից է Սասնա Ծռերի վերպետական համազգային գործը։ Հաջորդը 5-րդ կետով նշում ենք, որ հայության այժմյան ու պատմական փորձը ցույց է տալիս, որ մեզ խորհուրդ է և անհեռանկարային կուսակցաբռնապետության համակարգի վրա կառուցված կապիտալիզմը, որը անխուսափելիորեն վերեացվում կուսակցական բռնապետության իր վայրի կապիտալիզմի գործիքակազմով, այնպես էլ պետական կապիտալիզմը, որի պայմաններում ապրեցինք Խորհրդային Միության կազմում։ Դրա փոխարեն հիմք ունենալով սեփականության տարբեր ձևերը, մենք նշում ենք, որ ապագա հայկական ազգային պետությունը պետք է լինի բազմակացուձաձև, այսինքն պետք է գործեն սեփականության բոլոր ձևերը, բայց հիմքը պետք է լինի համատիրությունների վրա ձևավորված տնտեսական համակարգը, որը կհամապատասխանի ինչպես հայի ազգային դիմագծին ու հոգեկերտվածքին, այնպես էլ բնական իրավունքների վրա հիմնված բնական օրենքներին։ Հայության գերակշիռ մասը ապրում է հայրենիքից դուրս, նաև մեր հայրենիքի 90%-ը բռնազավթված է օտարների կողմից, որի համար էլ հիմնարար կարևոր է մեր նշած կետը, ըստ որի Հայաստանը սահմանադրությամբ պետք է ամրագրի պահանջատիրության իր իրավունքը և դառնա երաշխավորը բոլոր հայերի իրավունքների պաշտպանության, անկախ նրանց ունեցած քաղաքացիությունից։ Այսօր հավասարն է, որ համաշխարհային առաջին բռնակալի դեմ դուրս եկավ որպես առաջին ազատարար մեր հայության խորհրդանիշը կրող մեր հայկը։ Մենք նորից պետք է որպես միական, միաձույլ հայք, հայերով ոտքի կանգնենք մեր ազատության, մեր ազգային ապրելակերպի, մեր ազգային արժեհամակարգի համար և հաղթելով ազգային պետություն հիմնելով, նաև ճանապարհ ցույց տանք մյուս ազատատենչ ազգերին։ Իմ սիրելի անգին քույրեր և եղբայրներ, ես նորից իխորոտ սրտի ողջ հոգուս ջերմությամբ շնորհավորում եմ մեր բոլոր հայերիս, նորից եմ կրկնում, աշխարհասփյուր հայերիս և բոլոր հայերիս ողջ հայության նավասարդ, անկախ նրանից մեզանից ով որտեղ է գտնվում։ Մենք թող այսօրը լինի վճռական օր, թող այսօրը լինի մեզ համար ուխտի օր, մեր հոգու, սրտի և մտքի խորանում մենք ամեն մեկս երդվենք, որ այսօր, այս պահից մենք նորոգված մտքով մեր ազգային ոգու անպարտելի
կանչով, մեր արյան հիշողությամբ, նորովի հարություն առած, վերսկսելու ենք մեր ազգային ազատագրական պայքարը, ճանապարհ հարթելով նաև մյուս ազատատենչ ազգերի համար եւ մարդը, որ ունի նաև արարչական ծագում բացի կենսաբանականից, օգնելու ենք մեզ եւ բոլորին եւ բոլորը նաև մեզ, որպեսզի մեր մեջ զարգանա արարչական գենը, որից վախեցած արյունարբու բելը ուզում է ամեն գնով, ամեն միջոցով ոչնչացնել։ Լավ մնացեք, իմ անգին հայեր, իմ սիրելի քույրեր եւ եղբայրներ, մինչև նոր, մեր զրույցը իրար հետ